գործընկերներ այսպես անուն կպցրեցին, ոչ մենք հեսա կտեսնեք ինչ տոնածառ ենք տեղադրելու եւ պայթեցնելու ենք համացանցը։ Հիմա մենք գաղափար չունենք այդ տոնածառի մասին, թե ինչպիսին պիտի լինի, եւ ես այնուամենայնիվ մտածում եմ, որ սա ոչ ավել, ոչ պակաս, քան քինախնդրություն է, եւ կներեք, բայց ոչ այնքան արժանի քայլ, որովհետև կառավարությունը այդքան գումար էր հատկացրել այդ տոնածառին, ինչը վատ էլ չէր ընդունվել մեր բնակիչների կողմից։ Գեղեցիկ լավ տոնածառ էր, կարելի էր դնել եւ այս 24 միլիոն դրամը խնայել, որովհետև ես ամեն անգամ, երբ որ մենք բյուջեից ինչ-որ գումար ենք ծախսում, հիշում եմ պարոն Ղուկասյանի խոսքերը, երբ որ ինքը անընդհատ ասում էր՝ մենք փող չունենք, փող չունենք, փող չունենք, բայց ձեր անձնական ամբիցիաները բավարարելու համար պարզվում է, որ լավ էլ փող ունենք։ Տիկին Հարությունյան, միանշանակ նշեմ, որ այս գումարները խնայված գումարներ են, Գյումրու տոնից խնայված գումարներ են, դրա համար ենք ուղղել արդեն Ամանորի տոնին։ Քինախնդրություն չկա, քինախնդրությունը ժամանակը կգա, կասեմ ովքեր են պահում քինախնդրություն։ Ընդհակառակը, մենք սիրո եւ համերաշխությամբ ենք մոտենում բոլորին, հատկապես գյումրեցիներին, հատկապես մեր ավագանու անդամներին, եւ ուզում ենք Գյումրուն նոր տոն, նոր շունչ մատուցենք։ Եթե հիմա կողմ եք, կողմ քվեարկեք, դեմ եք, ձեռնպահ եք, այդ արդեն ձեր խմբակցության որոշելիքն է։ Պարոն Առաքելյան, ներողություն եմ խնդրում, բայց դուք այն խմբակցությունն եք, որի ղեկավարը մեր վրա փորձում էր կոմպրոմատներ հավաքել, ու դուք եւ մեր նաեւ մեր գործընկերները, որևէ մեկը այդ հայտարարությունը չի դատապարտել, որևէ մեկը։ Այսինքն ձեզ համար նորմալ է, որ ավագանու անդամների, ներողություն, այսինքն նորմալ է ձեզ համար, որ ավագանու անդամների վրա կոմպրոմատ են հավաքում ու բոլորը լուռ եք, այսինքն այդտեղ որևէ մեկը ասելիք չունի։ Դա նորմալ է, դա ձեր արժեքներին բնորոշ է, հարիր է, եւ հիմա շարունակում եք նույն կերպ։ Քվեարկության սկսենք։ Ավել կլի, պարոն Մալխասյան, հնարավոր է ընդմիջում հայտարարենք, ինչ-որ չափի կազմակերպենք, բերեն ցույց տան այդ մակետները, պատկերացնենք, հետո քվեարկենք։ Ասեք։ Այդ հարցին ինչ էր պատասխանելը, ես կուզենայի մի երկու բան ներկայացնել իր լրում զեկուցողի։ Այստեղ նշված գումարը 25 փողոցները լուսավորելու հետ է կապված, գումարը այդ չափն է։ Գումարը իրոք տնտեսված գումարից է նախատեսված նաև։ Այդտեղ կա աշխատանքներ, տոնածառը համապատասխան նյութով պատելու հակահրդեհային եւ այլ եւ այլ աշխատանքները կան։ Ինչ վերաբերում է տոնածառի տեսքին, տոնածառը տարիներ շարունակ մեր բոլորի հայտնի տոնածառն է, որը զարդարվելու է ավելի շքեղ։ Հիմա այստեղ եթե մեկը ճաշակ ունի, որ լույսերը մեկը մեկից 15 սանտիմետր հեռավորությամբ ավելի լավ է կամ 5 սանտիմետր ավելի լավ է լինի, դիք հարցի մյուս կողմն է արդեն։ Այդ նույն 3D-ի հետ կապված կարող եք դուք այլ կարծիք ունենալ, մյուսը այլ կարծիք ունենալ։ Ես կուզեմ, որ այս տոնածառը 2 տարի է Գյումրին տոնածառ, տոնածառ, տոնածառ ու անդադ խնդիր, խնդիր, բերեք այս որոշումը ընդունենք համերաշխության մթնոլորտում, որպեսզի գալիք տարիները Գյումրու համար լավ լինի, ժողովուրդ ջան, այդքան բան։ Միանշանակ այս հարցը քվեարկության ենք դնում, ով ինչպես ուզում է թող քվեարկի, ես հայտարարում եմ, որ սա ինչ որ կատարվելու է, ինչ որ անում ենք, իշա Գյումրիի եւ գյումրեցիների ենք անում։ 11-րդ հարցը քվեարկության ենք դնում, ով է կողմ, դեմ, ձեռնպահ, խնդրում եմ հայտարարել։ Կոմունիստական կուսակցություն 7 կողմ։ Մեր քաղաքը 6 կողմ։ Վանաձոր համայնք 3 կողմ։ Հայաստան 2 կողմ։ Քաղաքացիական պայմանագիրը։ 8 դեմ։ 18 կողմ, 8 դեմ, որոշումը ընդունվում է։